Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Բանալիջի էկոհամագարկը անհետանալու եզրին է։ Ռուս խաղաղապահները ապահովված են Արցախի Հանրապետության մեջ քյուղ աշխատանքներու անվտանգ իրականացումը։ Փաշինյանն ու Ալիևը վերահաստատած են երկաթուղիի վերակորձարկման պայմանավորվածությունը։ Շուշեցի խնդիրներուն պետք է օր առաջ լուծում գտնել Աշոտ Հարությունյան։ Այս տարի Արևմտյան Հայաստանի մեջ կանթված է մեկ հայկական եկեղեցի, հիմնովին ոչնչացած է Վանի հայկական քերեսմանը։ Կանցախույզները ավիրած են Վանի մեջ գտնվող հայկական Սուրբ Ստեփանոս եկեղեցին։ Ամերիկան որոշած է իր միջոցներով ճանապարհները գարուցել Հայաստանի և Վրաստանի մեջ։ Մեծամոր արգելոց թանգարանին մեջ տեղի ունենա մեծամորյան ընթերցումներ երկրորդ միջազգային քիդաժողովը։ Արևմտյան Հայաստանի ամենամեծ լիճը Վանա լիճը երաշտի պատճառով կշարունակվի ցամքիլ, որը աննախադեպ է վերջին տարիներու համեմատ։ Նախորդ տարիներու համեմատ դեղումներու չերմաստիճանի նվազելու և գոլորշիացման աճի հետ Վանա լիճի ջուրի մագարտակի լուրջ նվազում կնկատվի քերազանցելով 2 կիլոմետրը։ Վանի հարյուրամյա համալսարանի քրականության ֆակուլտետի աշխարհագրության բաժինի դասախոս պրոֆեսոր դոկտոր Ֆարուկ Ալայեդին օղլուն Վանա լիճի մասին պատմած է, որ լիճի ցամքիլը գաստե նաև էնդեմիկ ծկնադեսակ հանդիսացող դարեխի վրա։ Եթե այսպես շարունակվի, ապա այդ կհանգեցնե քեդերուն մեջ ապրող ցուգերու ամբողջ պոպուլացիայի անհետացման։ Մենք կտեսնենք, որ երբեմնի թռչուններու թրախտ հանդիսացող վայրերը չորցած են։ Այս իրավիճակը կհանգեցնե գենթանի պոպուլացիայի անհետացման, գաստե ամբողջ էկոհամագարկի վրա։ Եթե ջուրի սպառումը չգարավարվի, ավազանին մեջ կարող է խմելու ջուրի պակասը լա։ Ռուսական խաղաղապահ-զորախումբի զինծառայողները ապահովված են Արցախի Մարդունի շրջանի Մաչկալաշեն գյուղին մեծ սահմանազատման քիձի մոտ գյուղատնտեսական դարբեր մշակափույսերու ցանկի անվտանգ իրականացումը։ Այս մասին հայտնած է Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարի մամուլի ծառայությունը։ Շաբթվա ընթացքին ռուսական խաղաղապահ-զորախումբի զինծառայողներու աջակցությամբ աշխատավորները ավելի քան 40 հեկտար տարածք ցանկադարածության մեծ ցանած են դարբեր սորդերու սերմեր։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ գյուղատնտեսական նշանակության հողերը գտնվին գողմերու սահմանազատման քիձի մոտ, շրջանի վարչակազմը խնդրած է ռուսական խաղաղապահ-զորախումբի հրամանատարության ապահովել աշխատանքներու անվտանգությունը։ Այս պահին արդեն մշակված է 40 հեկտար տարածք, ասաց ռուսական խաղաղապահ-զորախումբի ներկայացուցիչ Սերգեյ Կապեևը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի երակոմ հանդիպմանը վերահաստատված է երկաթուղիի վերակորձարկման պայմանավորվածությունը։ Այս մասին տեղեկացուցած է վարչապետ Փաշինյանը, Բրյուսելի մեջ կայացած հանդիպումեն ետք։ Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ երակոմ հանդիպմանը Ադրբեջանի նախագահի հետ վերահաստատեցին երկաթուղիի վերակորձարկման պայմանավորվածությունը։ Ըստ այդ, երկաթուղին կգործե սահմանային և մաքսային միջազգային օրեն ընդունված կանոններու համաձայն փոխհատարցության սկզբունքով երկիրներու ինքնիշխանության և իրավազորության ներքո։ Հայաստանը երկաթուղիով հասանելիություն կստանա թեպի Իրանի Իսլամական Հանրապետություն և Ռուսաստանի Տաշնություն։ Նաև պայմանավորվեցանք շարունակել շփումները, նշած է Փաշինյանը։ Նախագահ Արմեն Աբրահամյանի արձագանքը ակնթարթային եղած է, անքրած է։ Երագոմ հանդիպման ժամանակ վերահաստատել երկաթուղիի վերակորձարկման պայմանագիրը, կնշանակե, որ Հայաստանի Հանրապետությունը Նախիջևանի տարածքով մուտք ունենա Իրան և Ռուսաստան։ Ըստ այդը, երկաթուղին կգործե սահմանային և մաքսային միջազգային օրեն ընդունված կանոններու համաձայն փոխհատարցության սկզբունքով երկիրներու ինքնիշխանության և իրավազորության ներքո։ Նաև Արցախյան պատերազմեն ետք Նախիջևանը Հայաստանի Հանրապետության համար գտարնա դե յուրե, այսինքն այլևս ոչ թե դե ֆակտո, պաշտոնապես Ադրբեջանի անբաժանելի մաս։ Ինչպես արդեն նշած է, Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը կմերժե իր տարածքի հետագա բաժնվելու նպաստող ցանկացած համաձայնագիր։ Արևմտյան Հայաստանի Երևանյան գրասենյակին մեջ Շուշի քաղաքեն բռնի տեղահանված բնակիչներու հետ հանդիպման ժամանակ նույնանուն քաղաքի պատմության թանգարանի դնորեն, պատմապան Աշոտ Հարությունյանը թիմեց Արևմտյան Հայաստանի կառավարության, նշելով թուրք-ադրբեջանական զորքերու և միջազգային ահապեգիչներու կողմէ Արցախի Հանրապետության Շուշի քաղաքի և այլ պատճառով հարյուրավոր ընտանիքներ աբաստան քտած են Հայաստանի Հանրապետության մեջ, ուստի սոցիալական և իրավական խնդիրներու լուծման նպատակով կխնդրեն կաճակցիլ քաղաքացիներուն և դրամատրել փախստականի գարքավիճակ։
Այնուհետև անընդհատ արձավ Արցախյան վերջին պատերազմին եւ անոնց հետևանքներուն, ինչպես նաեւ մինչ այս պատերազմը Շուշիի գրավման բոլոր դեպքերուն ուշադրության հրավիրելով այնպիսի կարևոր մանրամասներու վրա, որոնք վճռորոշ եղան նաեւ այս պատերազմի ժամանակ։ Եկ դեմպերի 3-ին Թուրքիայի վերապերյալ արդահերթ հայտարարության մեջ հանձնաժողովը ընդգծած է, այս տարի Արևմտյան Հայաստանի մեջ քանթված է մեկ հայկական եկեղեցի, հիմնովին ոչնչացած է Վանի հայկական քերեսմանը։ Ասոնք ահաբեկման ցևեր են, երբ կոչնչացվին կարևոր կրոնական և մշակութային կարևորության վայրեր։ Թոնի Փերքինզի խոսքով, Թուրքիա մեջ կրոնական փոքրամասնությունները այդ թիվին հայարակելական եկեղեցու հետևորդները ավելի կսահմանափակվին իրենց իրավունքներում։ Իր արդահերցեգույցին Ամերիկա Միացյալ Նահանգներու կրոնական ազատության միջազգային հանձնաժողովը պետքարտուղարությանը խորհուրդ կուտա Թուրքիան հադուկ ցուցակի մեջ ընդգրկել, քանի որ այդ երկրի իշխանությունները գահանդուրժեն գրոնական փոքրամասնություններ ու իրավունքներու նկատմամբ կոբիտ խախտումներ։ Կանցախույզները ավիրած են Արևմտյան Հայաստանի Վանի Մուրադիա շրջանին, աղորիկ լերի ստորոդին գտնվող հայկական պատմական Սուրբ Ստեփանոս եկեղեցին։ Սուրբ Ստեփանոս եկեղեցին, որը հայերու համար չափազանց կարևոր սրբավայր եղած է, կառուցված է 17-րդ դարին և գործած է մինչև 1915 թվականի հայերու թեմիրակորձված ցեղասպանությունը։ Կանցախույզերու կողմի վերջին 50 տարին շարունակապար ավիրված եկեղեցին, ճիշտ է, այժմ կանքուն է, սակայն փլուզման վտանգի տակ է։ Արգումենտի թերթը գրած է, որ Ամերիկա Միացյալ Նահանգները մտադիր է գումար ձախսել Կովկասի մեջ փոխադրամիջոցի և ճանապարհային ցանցը բարելավելու համար, այդ կվերաբերվի Վրաստանին և Հայաստանին։ Առաջարկվող մայրուղի բարեկարգման ծրագրի արժեքը ներկայիս կքննահատվի $45 միլիոն։ Այդ ցույցը ամենևին բարեկորձություն կամ օգնություն չէ վերոնշյալ հանրապետություններուն, այդ թելադրված է ռազմական անհրաժեշտությամբ։ Գարձես թե այդ պետությունները որոշած են լուրջորեն իրական սպառնալիքը ստեղծել Ռուսաստանի համար Կովկասյան ռազմավարական ուղղությամբ, ինչպես նշած է թերթը, Հայաստանի բարակային արժե լուրջ մտածել։ Այդ երգիրը ՀԱԲԳ անդամ է, այսինքն Ռուսաստանի ռազմական թաշնագիծն է, և անոր տարածքին գա ռուսական ռազմաբազա։ Երկրի ճանապարհային համակարգին ներդրումներ կատարելու Ամերիկա Միացյալ Նահանգներու որոշումը կվկայի այն մասին, որ Ուաշինգթոնը կակնկալի այդ երկիրը և ստարցնել նույն հավատարիմ գործընկերը, ինչպիսին այժմ Վրաստանն է, այլ դարբերակ պարզապես չկա։ Մեծամոր արգելոց թանգարանին մեջ տեղի ունենա Մեծամորյան ընթերցումներ երկրորդ խորաքիրո միջազգային քիտաժողովը, որուն կմասնակցին պատմապան հնակետներ Լեհաստանեն, Ավստրիայեն, Վրաստանեն, Ռուսաստանեն և Ղազախստանեն։ Անդրադառնալով քիտաժողովին քննարկվելիք հարցերուն, պատմական քիտություններու դոկտոր պրոֆեսոր Աշոտ Փիլիպոսյանը նշեց. Մեծամորը բրոնզ երկաթե Թարդյան ժամանակաշրջանի հնավայր է, փնակադեղի և թամբարանաթաշտ, և այնքան կարևոր, որ բրոնզի վաղ երկաթի ժամանակաշրջանի ամբողջ մշակույթը Լճաշեն Մեծամորյան կգոչվի։ Զեկուցումներու մեծակույն մասը նվիրված է հատկապես 2017-2021 թվականներու Մեծամորյան բեղումներուն հայ լեհական միջազգային հնագիտական արշավախումբի աշխատանքներուն։ Բացի այն, մենք ունենք հավելյալ զեկուցումներ, որը շատ ավելի ընդհանրական և ամբողջական կթարցնե քիտաժողովը։ Անսավ նաև, որ քիտաժողովի շրջանակներուն գլլավ ոսկե արարկաներու բացարիք նմուշներու ցուցադրություն, որտեղ ներկայացված գլլան 1980-ականներեն մինչև 2021 թվականը բեղումներու ընթացքին բացված ոսկե արարկաներու կամ արժեքավոր արարկաներու ընդրանին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական Սասունը ստեղծագործությունը։ Տեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։